Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր իմ ալիքում խոհանոցային անկյուն է և ես պատրաստում եմ հայկական ավանդական ճաշատեսակներից մեկը աջապ սանդալ։ Աջապ սանդալը իմ տարբերակում լոբով և տավարի մսով է, այսպես ավելի համեղ է ստացվում, ցրտերին համահունչ այս կիսաապուր տարբերակը անչափ համեղ է, կարող եք նայել ամբողջ տեսանյութը և ինքներդ պատրաստել ու համոզվել դրանում։ Գնացինք պատրաստելու։ Սկսեցի պատրաստել կարակի և արևածաղիկի ձեթի մեջ մեկ գլուխ սոխը սոխարած եմ անում, վրան ավելացնում եմ կլպած կտրատած լոլիկները, որի վրա էլ ավելացնում եմ լավ լվացած կտրատած կանաչ լոբի, այսպես շերտերով պետք է դասավորեմ բոլոր բանջարեղենը։ Լոբու վրա ավելացնում եմ սմբուկը, սմբուկները կարող եք դուք ավելի մանր կտրատել, թեպետ այն եփվելիս արդեն հալվում է, փոքրանում է։ Փակում եմ կափարիչով, միշտ կշոգե խաշվեն, ես արդեն ավելացնում եմ կտրատած կարմիր պղպեղները, որի վրա էլ ավելացնում եմ կարտոֆիլը։ Մի քանի րոպե այդպես շոգե խաշվում են, ավելացնում եմ արդեն ջուրը, փակում եմ նորից կացան։ Ջուրը շատ քիչ եմ լցնում և ավելացնում եմ կարմիր կծու պղպեղ, շատ սուր կծու չէ, և սև պղպեղ, այնուհետև նորից փակում եմ, երբ որ սկսում է եփվել արդեն, ավելացնում եմ աղ, իմիջայլոց խոշոր աղ, ճաշերում շատ խորհուրդ է տրվում խոշոր աղ օգտագործել, այն նստվածք չի առաջացնում։ Որից հետո էլ արդեն միսն եմ ավելացնում, երբ որ տեսնում եմ եփվել է ճաշը, ընթացքում իհարկե մի քանի անգամ խառնում եմ, վերջում էլ ավելացնում եմ մաղադանոս համեմ սամիթ, հոտը արտակարգ է, ժողովրդյան, ամբողջ բնակարանով մեկ հոտը տարածվել է, շատ համեղ ճաշատեսակ է, վայելեք նման տարբերակով։ Իսկ եթե հիմա կան մարդիկ, ովքեր առաջին անգամ են իմ ալիքում, խնդրում եմ բաժանորդագրվել, սեղմել զանգակ կոճակը և հավանել տեսանյութը։ Իմ բոլոր հետևորդներին շնորհակալություն եմ հայտնում իմ տեսանյութերը դիտելու համար, ապրեք, որ դուք կաք։ Իսկ ես ամեն անգամ ձեզ կներկացնեմ մի հետաքրքիր բաղադրատոմս, այսօրվա ֆորմատը այսպիսին էր, տեսեք ինչքան արագ և հեշտ պատրաստեցի ամենահամեղ ճաշատեսակը։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդի։